Սպիտակի տարածաշրջանի Լեռնանց գյուղի դպրոցը կամուց ամենաշատն է տուժել 600 քառակուսի մետր մակերեսով տանիքը պոկել է թիթեղները նետել մինչև 400 մետր հեռում։ Որ բարձրացել է ամբողջ տանիքը ու տարբերողություններով տարելա։ Եթե այն բարդին չլներ, այն բարդին, երևի այն գազի տրուբեն էլ կվնասեր։ Բարդին ջարդել այնտեղ, այնտեղ մի մասը մնացել է, մի մասը քշե, այնտեղ էլ են լույսի սյունն ապոկել, ես չեմ հիշում նման մի այլ դեպք, եղել է ճիշտ է, մասնակի մի երկու թիթեղ կամ շիֆր, ազբո շիֆր պոկել է, դա վերանորոգել ենք, բայց այս մասշտաբի ես ուղղակի ապշած եմ։ Բացի դպրոցի տանիքը քամին վնասել է նաև գյուղի տները, կոտրել պատուհաններ, բնակելի տների տանիքներ, տապալել բերքատու և դեկորատիվ ծառեր, էլեկտրասյուներ, համայնքը հոսանքազրկված է։ Տարավ հանդարտվեց, հետո մի ժամ հետո նորից մի թեթե, բայց նորից ուժ գնացավ։ Բարձրավորտ էլեկտրասյուներ կոտրվեցին, փողոցային լուսավորություններ, հետևանքները ահագին ծանր են։ Ընդամենը մի սփոփիչ բան, որ գոնե մարդկային վնաս չեն կրել։ Գյուղում եղել են լոռու մարզպետանի ներկայացուցիչները, վնասի չափը կազմելու նպատակով համոսված են, որ համայնքն իր ուժերով վնասը վերացնել չի կարող։ Արդեն աշխատում են էլեկտրականությունը գյուղ հասցնելու համար։ Անետ Կարապետյան, Թեզահայրապետյան, ժամերատվական։